Սիրելի ընկերներ, օրեր առաջ իմ ստորիում դուք հանդիպեցիք այս հարցը, որին ցավոք մեծամասամբ մարդիկ սխալ պատասխանեցին։ Այդ իմաստով ես որոշեցի բացատրել այս հարցի ճիշտ պատասխանը։ Գնացինք։ Ինչպես գիտենք, JavaScript-ում գումարման գործողությունը երկու հիմնական նպատակ ունի։ Առաջինը դա իհարկե թվերի գումարումն է, երկրորդը անշուշտ տողային տիպերի միավորումը։ Մեր օրինակում մենք գործունենք ոչ թվերի հետ, ոչ էլ տողային տիպի տվյալների հետ։ Այս իմաստով JavaScript-ը փորձում է երկու զանգվածներ բերել մեկ ընդհանուր տիպի, որպեսզի կարողանա գումարումը իրականացնել։ Այդ տիպը string-ն է եւ փաստորեն JavaScript-ը երկու զանգվածների համար հնչում է toString մեթոդը։ toString մեթոդը պատկանում է object prototype-ին, սակայն այն կիրառելի է նաեւ զանգվածների համար։ Ցանկացած զանգվածի համար կանչելով toString մեթոդը դուք ստանում եք զանգվածի տարերը իրար միացված ստորակետներով, ճիշտ այնպես, ինչպես join մեթոդի դեպքում։ Այսպիսով, առաջին զանգվածի համար կանչելով toString մեթոդը մենք ստանանք ցուցադրված արդյունքը, իսկ երկրորդ զանգվածի դեպքում հետևյալ արդյունքը։ Մենք մնում ենք միայն միավորել երկու տողային տիպի տվյալները եւ արդեն հասկանալի է դառնում, թե ինչու ենք ստանում կոնկրետ տեքստային տիպի արդյունք, այլ ոչ թե նան, error կամ որևէ նման